Ողջույն սիրելիներս դուք քրկին սահականուշի խոհանոցում եք որի համար անչափ ուրախ եմ եւ շնորհակալ։ Սիրով ողջունում եմ բոլորիդ, հայտնում եմ իմ խորին շնորհակալությունը ձեր mecknabanutyunneri, artsagankneri, zercjer mubari khoskeri համար, որոնք ինձ ողջի շնչում են, ինչպես նաեւ ապարտավորեցնում է լավելի հետաքրքիր աշխատանքներ թողնել իմ YouTube-յան ալիքում։ Եվ այսպես սիրելիներս, այսօր ես եփելու եմ մանդարինի մուրաբա։ Հաջող ենք հանդիպում այս մուրաբայի տեսակին, բայց հուսով եմ, նայելուց հետո դες դուք գա այն հավաստիացնում եմ, շատ համեղ է, յուրահատուկ համ ունի եւ դառնություն, եւ քաղցրություն, եւ թթ្វայնություն, այնպես որ բոլոր համերը խառնվել են այս մեկ փունջի մեջ։ Եվ այսպես սկսում ենք մեր աշխատանքը։ Վերցնում եմ մանր տեսակի մանդարինը։ Ծਾਕոտում եմ 5-6 տեղից, վերցրել եմ 2 կիլոգրամ մանդարին, այդքանով պիտի եփեմ, ճապա բաժինը ես կթողնեմ աշխատանքի ներքևի մասում։ Ամբողջ մանդարինը ցակցկելուց հետո այժմ լցնելու եմ կածայի մեջ, կածայի մեջ ավելացնելու եմ սառը ջուր եւ դնելու եմ կրակին։ Կրակին դնելուց հետո հետևում ենք, որ բոլոր կողմերից մանդարինները հավասարաչափ տարածվեն ջրի մեջ։ Եփելու ենք, տակածնելու ենք, այսպես ավելի ճիշտ ասեմ, 15-ից 20 րոպե։ Տեսեք, ոնց թույլ սկսել է արդեն երալ։ Չենք թողնում երալու, նորից ենք տակ ու վրա անում, այսպես ասած, խառնում ենք մեկ անգամ ьевս, հատիկները վերև ներքև որ հայտնվեն, եւ բոլոր ը պտուղները հավասարաչափ տականան։ Մեկ անգամ ьевս խառնում ենք եւ արդեն համարյա թե ուզում է Երալ հենց սկսվում է երման գործընթացը մենք անջատում ենք գрақը հիմա ավելի մանրամասն ցույց կտամ գոլոշին մի քիչ խանգարում է բայց ոչինչ հետեւեք տեսեք արդեն սկսեց երալ հենց փորձում է երալ չենք թողնում երը անմիջապես անջատում ենք թասի մեջ լցնում են սառը ջուր Եվ մանդարինները յերման ջրից հանում եմ եւ араկ-արակ տեղափոխում սառը ջրի մեջ։ Սառը ջրի մեջ տեղափոխելուց հետո թողնում ենք մնա 10-12 ժամ։ Այս նուրաբան շատ հարմար է սկսել կամ արավոդյան ամբողջ օրը թողնել 3 օյան նոր սկսել օշարակի պատրաստումը կամ հակարակը երեք օյանանում ենք թողնում սառիմ ջրի մեջ առավոտ պատրաստում օշարակը յուրաքանչյուր կիլոգրամի համար վերցնում ենք 5 բաժակ շաքարավազ ստացվում է մոտ 900 գրամ բայց եթե ձե ձեր մանդարինը թթու է ուրեմն վերցրեք 1 կիլոգրամ յուրաքանչյուր կիլոգրամին լցնում եմ 3 բաժակ ջուր 200 մլ-անոց բաժակներդ Արդեն 10-12 ժամն անցավ երեք օր։ Ես հիմա հանում եմ սառը ջրից եւ հերացնում եմ վերևի մասը։ Կանաչ փոքրիկ այդ կոճակի հետ միասին։ Ահա, այս տեսքի ունենալու մանդարինը։ Մինչեւ ոշարակը կգերա, մենք այս մանդարինների վերևի այդ գլխի հատվածը գեղեցիկը կտրտենք եւ կդասավորենք տասի մեջ Ահա 1.2 կիլոգրամ մանդարինը մենք արդեն հացրեցինք վերջնական տեսքի իսկ այժմ երացող ոշարակի մեջ արագ լցնում ենք մանդարինները բնականաբար ոշարակի եփը կտրվում է հասում ենք այնքան մինչև նորից փորցի երալ բայց չեն գերացնել այնքան որ մանդարինները նորից տականան ահա տեսեք արդեն երաց այժմ անջատելու եմ եւ թողնեմ 8-ից 10 ժամ եփում ենք 3-ից 4 ընդմիջումներով 8-ից 10 ժամ ընդմիջում տալով ընդհատումներով Եթե զգում եք, որ արդեն ոշարակը պատրաստ է, ուրեմն մուրաբան եւս պատրաստ է։ Վերջին եփի ժամանակ ավելացնում եմ 2 թեյի գդալ թարմ կիտրոնի հյութ, մեկ անգամ եւս թողնում եմ երա եւ արդեն անջատում եմ ու թողնում հանգստանալու։ Ընդհանրապես մուրաբաները թողնում ենք լավ սառչի, որից հետո նոր տեղավորում ենք տարաների մեջ։ Հակառակ դեպքում, երբ որ տեղափոխում ենք տարաների մեջ կափարիչով փակում ենք, գողոշին բացրանում է կափարիչի տակ եւ հնարավոր է սկսվի թթվելու թտ, այդ գործընթացը։ Որպեսզի ապահով լինենք, սառեցնում ենք, հետո նոր սկսում ենք արդեն տեղավորել տարաների մեջ։ Ահա եւ վերջ сиրելիներս։ Դուք տեսնում եք գեղեցիկ մանդարինները արդեն եփված օշարակի մեջ։ Եվ արդեն պատրաստ է մատուցելու կարող եք մատուցել եւ թեյի հետ եւ սուրճի սեղանին եւ ընդհանրապես եթե որևէ յուրահատուկ խաղsrըներ եք ունում կարող եք այս մանդարինի մուրաբայից օգտվել Ահա այսքան սիրելիներս ես մտածում եի ձեր համար եփել այս համեղ մուրաբան յուրահատուկ մուրաբան որը կարծում եմ դուր եկավ ձեզ Իսկ եթե դու եկავ գրեգ մեկնաբանություններում արծագանքներ թողեք հնարավոր է դուք պատրաստում եք մեկ այլ տարբերակով ես սիրով լսում եմ բոլորի, սիրով quisում եմ ձեր հետ իմ հմտություններով ինչպես նաև ընդունում եմ ձեր կարողությունները, հմտությունները եւ ինքս էլ վերցնում եմ դասեր ձեր գրածներից Իսկ այժմ ինձ մնում է ձեզ հրաժեշտ տալ մախտում եմ ցես բարի գիշեր որովհետև արդեն գիշեր է մուրաբան տեղավորեցինք արդեն թե է խմել են բավականին հաջող էր ստացվել եւ բոլորին դուր եկավ մնացեք խաղաղությամբ